Ես չեմ արձագանքում տխմարություններին։ Իշխանական պատգամավորներից մեկը մեր եթերում այսպես անդրադառնալով սրբազան պայքարի այս շարժման մեկնարկին այսպիսի հայտարարություն արել, ասում է մարդիկ այդտեղ հավաքվել էին մայիսի 9-ին, քանի որ սրբազանը ասել էր մենք գնում ենք այնտեղ աղոթելու, ու ի սկզբանե ասել էր, որ մեր օրակարգում իշխանության փոփոխության պահանջ չկա։ Հետո հենց որ հրապարակից հայտարարեց իշխանության փոփոխության պահանջ, մարդիկ ցրվեցին տներով։ Այ ինչպես մեկնաբանեց։ Ո՞վ ասել։ Իշխանական պատգամավորներից մեկը անդրադառնալով մայիսի 9-ի պայքարին այդ օրվա։ Ասում եմ, որ Սրբազան ասել է հրապարակում հավաքվել ենք աղոթենք։ Այդպես է։ Հո դե լավ էլի։ Այս անլրջությունները շատ մարդ են հավաքվել, հետո երբ որ լսեցին իշխանության փոփոխության պահանջ։ Առողջություն եմ մաղթում այդ մարդու։ Չասեմ։ Պարոն Դանիելյան, չէ։ Պարոն Դանիելյան, երբ կվերջացվի ակցիաները, երբ կանեք արդեն գործընթացը։ Ակցիաները ոչ թե կվերսկսվի, ակցիաները հենց հիմա էլ տեղի են ունենում։ Մի երկու շաբաթ առաջ էլ են ակցիաներ եղել, մի քանի օր առաջ էլ են ակցիաներ եղել։ Չէ, թղթի, մի րոպե, խնդրում եմ հարգանքով վերաբերվեք։ Այդ պրոցեսները նենց չի մեր համար ենք անում, մեր երկրի համար ենք անում, մի հատ էլ քամահրանքով ասեք, գիտեք ինչ կա, այդ ակցիաները անում ենք, չէ, ակցիաներն էլ, գործընթացներն էլ անում են արդյունք ակնկալելու համար։ Մենք արդյունք ակնկալելու համար ենք անում եւ ես հավաստիացած եմ, որ այդ ամեն ինչը պայքարը մի օր իր պտուղները տալու է, որովհետեւ մեր պայքարը անանձնական է, մեր պայքարը մեր երկրի, մեր պետության համար է։ Ու հիմա որ ասում եք իրանցից, այն մեկից, այն մյուսից խոսում եք, անկեղծ ազնիվ դուրս ենք եկել պայքարի մեր հող ու ջրի համար։ Մեր հող ու ջրի համար ենք դուրս եկել պայքարի ու թող ամաչեն են մարդիկ, որոնք որ չեն միացել, մի րոպե, չեն միացել այսպես առանցքային գործողություններ, որոնք իշխանափոխության կհանգեցնեն։ Օրինակ, ո՞րն եք համարում ոչ առանցքային։ Այսինքն ինչն է առանցքային, ինչը ոչ առանցքային է։ Այսօր հիմա հարգելի Նարեկ ջան, հիմա այսօր ես խնդիր եմ բարձրացրել խաղաղագործների եւ կոնյակ արտադրողների։ Հսկայական թվով մարդիկ այսօր տնտեսական մեծ վնասներ են կրում։ Ու տենց շարունակ տարբեր տնտեսվարողներ։ Հիմա այդ մարդիկ մնացել են անտեր, պետությունը իրենց դեր չի կանգնում։ Խոսում է ինքնիշխանությունից, խոսում է տարածքների ճանապարհների ապաշրջափակումից, հիմա Վրաստանի հետ հարց չի կարողանում լուծել։ Ասում է Վրաստանի հետ ունենք հրաշալի հարաբերություններ, դաշնակցային հրաշալի հարաբերություններ ունենք։ Ամիս ու կես է, այդ տնտեսվարողը չի կարողանում անցնել Վրաստանի սահմանը։ Ինչի համար չի կարողանում անցնել, որովհետև անտեր է թողել պետությունը այդ մարդկանց։ Դու եթե մի ճանապարհ չես կարում, մի ճանապարհի հարց լուծես, եւ քու քաղաքացիները, քու ձեռներեցները չեն կարողանում իրենց ապրանքը արտահանել բացյան երկրներ, ԵԱՏՄ երկրներ, դու էլ ինչ մեծ հարցերի մասին ես խոսում, փոքր հարց եմ ասում։ Թվում է փոքր, բայց շատ մեծ է, որովհետև դրանից կախված արդեն վաղը մյուս օրը մեր գյուղատնտեսությունը, որ ոչ միայն գյուղատնտեսություն, այլև տնտեսական տարբեր ճյուղեր անկում են գրանցելու։ Բայց հարցը չես կարողանում լուծես։ Ամիս ու կես շարունակ եւ այս ամբիոնից եւ գրավոր տարբեր դիմումներ եմ ուղարկել։ Այդ մարդիկ միլիոնավոր դրամների վնասներ են կրում։ Միլիոնավոր դոլարների կներեք։ Ես մոտավորապես հաշվել եմ, մի քանի հազար աշխատատեղ մենակ փակվելու է, եթե, ասենք, էլ չհաշված այդ մուլտիպլիկատիվ էֆեկտը, որ կա իրենց հետ փոխկապակցված, էլ չեմ ասում խաղաղագործների եւ այլ եւ այլ։ Մենակ չոր աշխատող, եթե սենց շարունակվի, այդ մարդիկ դռները փակելու են, որովհետեւ վարկեր են վերցրել, միջոցներ են վերցրել եւ այլ եւ այլ, եւ չեմ կարողանում այդ բանը։ Եվ դրա մի բան էլ ավելացնեմ, մի բան էլ ավելացնեմ։ Մի քանի շաբաթ առաջ ավերիչ կարկուտ է տեղի ունեցել։ Մեր քաղաքացիները, գյուղաբնակ մեր հայրենակիցները, ուրեմն միլիոնավոր էլի դրամների վնասներ են կրել։ Ինձ ասեցին, գնում ենք հաշվառենք, մինչև օրս որևէ մի լումա, որևէ մի դրամ այդ մարդկանց չի փոխհատուցվել։ Դանիելյան, կներեք, ես հարցնում եմ, երբ կսկսեք Նիկոլ Փաշինյանին հեռացնել։ Դե հենց մենք նորից եմ կրկնում, հարգելիս, այդ պրոցեսները ավելի մեծ թափով, ավելի ակտիվ առաջիկայում Սրբազան հայրը դրա մասին կհայտարարի օրվա մասին, բայց ուզում եմ նշել, որ այդ պրոցեսները չեն դադարեցվել, էլի։ Ասածիս նաև հիմքեր ունի, որովհետև այդ պայքարի շրջանակներում ներգրավված մարդիկ ամեն օր հայտնվում են անազատության մեջ, այսինքն տարբեր ուրեմն ակցիաների շրջանակներում, բայց ավելի թափով, ավելի մեծ մասշտաբի, կարծում եմ առաջիկայում դրա մասին կհայտարարի Սրբազան հայրը։